մինչև դեպքերը։ Իսկ դեպքերից հետո որևէ ձևով չեք ասել, որ ոչ, իհարկե ոչ։ Չէ, որ հրավերն այլևս չի գործում կամ ուժի մեջ չի դա նկատի ունեմ։ Ով հարցրել է, պատասխանել եմ։ Ներողություն, ներողություն։ Իրենք իմ ավագ եղբայրներն են, ես իրավունք չունեմ որևէ գնահատական տալու։ Իսկ ինչ մնում է հրավերին, արդեն ասացի, դա եղել է մեկ ամիս առաջ, ուրիշ առիթով, ուրիշ ձևաչափով, մինչև դեպքերը։ Ձևաչափով և ինչ առիթով։ Սրբազան հայր, ձեզ վրա որևէ ճնշում կա իշխանությունների կողմից։ Իսկ իշխանությունները ձեր դիմաց որևէ կոմպրոմատ դրել են, որ դուք այդուհանդերձ Որևէ խնդիր չունեմ, ես ազատ եմ, որևէ կոմպրոմատ չկա։